Զեփյուռ կդառնամ, մտնեմ քո այգին, բլբուլի նման փարվեմ քո վարդին, քո սիրուց արբած ասպետի նման, թուրս կդնեմ քո այգու դռան, ու քեզ կհսկեմ գիշեր ու ցերեկ, մենակ թե յար ջան, շուտ շուտ այգին եկ, որ նայեմ ես քեզ, կարոտս առնեմ, սիրուցդ արբած մեռնեմ քո դռան, որ նայեմ ես քեզ, կարոտս առնեմ, սիրուցդ արբած մեռնեմ քո դռան։ Բարի սիրելի հետևորդներ, այսօր որոշամ զրույցս երգով սկսեմ։ Ես ճոկանվեր ձեզ դուր եմ երգելս։ Այսօր որոշալում, այս վերջերս ինձ անձնական ավել են գիրում, ընդի էլ են հարցնում, ընդհանրապես կյանքում այդ շատ կարևոր թեմա է սիրո մասին։ Ընդհանրապես այս կյանքում ամեն ինչը, ինչը որ արվում է, թե կանանց կողմից, թե տղամարդկանց կողմից, թե լավը, թե վատը, այդ լոխ արվում է սիրուց եւ սիրո պակասությունից, եթե դա արվում է փիսմին։ Դրա հետ էլ այս աշխարհքում սերը շատ կարևոր է։ Մինակ սերն է ամեն ինչը որոշում։ Եւ մնել սիրո բացակայությունն է շատ բան որոշում։ Ընդհանրապես մունք ժողովուրդս մունք ընդհանրապես գիտում ենք, թե էսա ինչ որ մինե հայտնվելանա, մս այնքան շատ սիրի, վեր մունք մս սիրված զգանք։ Ցավոք սրտի հայ ընտանիքներում այնքան շատ է այս բանը տարածված վեր։ Դե աղջիկ խոխայ, դե մծցնինք, հա, դե մի լավ տղա կյա, մի լավ տղա կյա, տանել, հա, լավ պահե, լավ պահե։ Ընդհանրապես այս կյանքում պատահական ոչ մի բան լինում չի։ Եթե տանը պապան, տանը մամուն սիրալա, հարգանք հավա վերաբերվալ, իրան տղամարդկային լավ գծերը ցուցաբերալա, իրան խոցը պաշտպանալա, հատկապես աղջիկ խոխին ինքը վերաբերվելա հունց վեր մի ընդհանրապես մի մծ գանձի, ապա հետագայում ատե մոտարապես դի տղա է պատահալան այդ աղջկանը։ Դի ինում չի վեր, պապան շատ լավ, շատ կուլտուրական, շատ սիրող, ներող, դրություն մտնող, աղջկանը այն վեր ասում են դուխ տվող պապան ունեցող աղջիկը հնարավոր չի քինի մին այն վեր ասում են մի շատ փիս տղու վեր սիրելի գյուդում չի վեր, անդադ յուրան ցավցնում է, անդադ յուրան վերջելի լավ չի յուրան պահում նա, դի ինում չի։ Սիրելի հայրեր, թա հունց է դասավորլան ձեր աղջկա ապագա կյանքը, դա այնքան մամունանա չի կախված ինչքան ծզանա։ Այն հունցը դուք յուրան մամուն եք վերաբերվում, հնե մոտարապես յուրան մոտ դի է դասավորում վեր տղամարդը հատի դի կնին։ Եթե տղամարդը կոշտ է, կոպիտ է, թակում է, կզնվում է կնկանը, անպատվում է, մազաղանում նստա, այն աղջիկը չէ վեր աղջկան հատե պապան ամենալավ տղամարդն է, տղամարդու ցուցանիշն է, պապան տղամարդը ասես դի կնի։ Եթե դուք ձեր կնկանը հատե դի փիս կվերաբերում, ապա վեր ինքը մարդու քինի յուրան մարդն էլ յուրան փիս վերաբերվի, ապա ինքը ասնալա դե մարդ դի կնի լի, նույնիսկ վեր մարդը օրինակ ասինք կեշպենել անե, ինքը ասլանա դե պապան դի ան հիմա բերել էլ դի, այդ կարելի է։ Աղջիկը հորավնա չափում, այդ կարելի է, թե այդ չի կարելի։ Իսկ եթե պապան մամուն լավ է վերաբերում, նա շատ ամ սիրիլը վերնա, ապա այդ աղջկան հատ է, այդ տանը դուս եկած աղջկանը հատ է, ամենակիչը լա հատ է դի պիտի ինի։ Դրա հատ է այդ աղջկանը վեր տանին։ Ամեն մի կուճի, մի վեր ընկած բաժակ են հատ է աշկահանին, յա Աստված վեչանե, մի կոշտ բառ են հատ է թխին, այդ աղջկանը հատ է էդ իննենա շոկ, եւ այդ աղջիկը այդտեղ կամ ապրելան չի, կամ էլ եթե ինքը որոշալա այդ տանը, ապա շատ տինջվել են այդ աղջիկը։ Դրա հատ է, սիրելի տղամարդիկ, ծզանա շատ է կախված։ Հունցը դուք ձեր աղջկան վերաբերվիք, ու ձեր կնկան։ Հանէ ինդի էլ տղայ է ինքը ճարելու։ Պատահական ինունք չի։ Կամ էլ հակառակը, եթե նույնիսկ էդ աղջկա կյանքում պատահի մին, իմ օր ասած, ոսկու պատառ շեշմա տղա, ապա եթե էդ աղջիկը սովորավեր պապան կը կզնվե, կը ճղճղա, կը հերփիկյա, փողը տանե, խաղու տա, խմելու տա, էս անե, էն անե, մամունան պատվե, մարդկաց մա չի մամունան ամա զաղանե, ամանե յոնե շուպրտեսեն, ապա եթե էդ աղջիկը նույնիսկ պատահե շատ լավ դաստիարակված ընտանիքից երջանիկ մին տղու, ապա էդ աղջիկը յուրան ամեն ինչավը հանցնանը, էդ տղան էլ յուրան պապու նման տրնլան, որովհետև էն աղջիկանը հտե սիրելը կապված է ցավի հետ, տառապելու հետ, կշիռնել լացինելու հետ։ Էդ աղջիկը սովոր չէ ապրե էն միջավայրում, շտեղ վեր սերա, խաղաղությունա, հանգստությունա, դրություն մտնելա, ներիլա, յուրան հտե էդ իննանա ձանձրալի։ Ինքը հանցնանա, վեր էդ մարդն էլ յուրան իրան կզնվե, ջղայնացնե մարդին, հասկանում եք, որովհետև էն յուրան հտե էդ ավելի սովորական է։ Յուրան հտե դա սովորական է։ Վեր էդ տանը պիտի ինի խոսք զուրը ճղճղ բղբղ, յուրան անպատվել։ Դրա հետ էլ ասում ենք, սերը վերնա, սերը վերնա։ Սերը աղջիկը պետք է յուրան ընտանիքումը ստանա ու տեսնա ու սվերի, որպեսզի յուրան հələ սովորաբար մեր հայ ընտանիքներում ընդունված է տղեն քինն շատ գնություն կուրքն շինել տղա տղորցալի, տղորցն ավելի շատ իր էստամեսեն, բայց ես ինձ վեր աղջիկ ելածին է, ես աղջկան ավելի շատ նուրբ, ավելի շատ սիրված, նու, հնարավոր չի վեր իհարկե ճոկից, բայց աղջիկ հողին հտե հանդեպ ավելի պետք է հատկապես պապան ուշադիր լինի, որովհետև այդ աղջիկը վերքին ընտանիք կազմե, այդ ընտանիքին հոգեկան վիճակը յուրանան է կախված։ Յուրանան է կախված։ Եթե ինքը ինի անհավասարակշռված, դժբախտ, դժգույն, ներվային, յուրա խոխիկն էլ ընտի իննեն։ Դրա հետ էլ աղջիկ խոխորցը ինչքան կարող եք բարի սվրցրեցեք, նուրբ, վեշ թատիրեցեք ռամկեքի մեջ իվեր, չենիստի մի պենանիս, մարդը քեզ սպանանա, մարդը կողքին, մարդը քեզ կցնանա, մարդը տես, մարդը տենտիս, մարդուքինեն, պիտի աղջիկ հոխան գիտավեր։ Յուրան մարդը յուրան պապուն նման են։ Հանենդի լավ, հանենդի պատասխանատու, հանենդի աշխատասեր, որպեսզի ինքն է մոտարապես դի տղա կթենա, որպեսզի այն թմբել մամու բալա տղորցիրա ինքը ուշադրություն էլ չի դարձնե։ Դեռ է շատ խորացած սոր վերասմուկ սիրո մասին, ապա սերը հենց էտա դրություն մտնելն է, ներելն է, լսելն է, վեշ թա սահմանափակելն է, վեր էդ խոխանսկի գիտել վեչ սերը պատառա վերը։ Էն ինչ վեր ստացալ այդ աղջիկ յուրան ընտանիքումը, էն էլ տնանա էմին ընտանիքն դղել է տինն։ Այնպես որ աղջիկ խոցը շատ սիրեցեք։ Սիրելի տղամարդիկ, հենց տրա վերես վիդեոս տրա լացած ընդուն, ածած ուղված, չնայած դուք սիրում չեք երկան վիդեոներ նայելը, բայց դե վեր խոսանք սիրո մասին, ապա կինը յուրան ներսում հինչու կա, էնա տլան։ Եթե ինքը գիտում չի սերը ինչա, սիրելը հունց է, սիրելը վերնա, ինքը գյումաթա սիրելը ճղճղալ, խանդել, թակել, խանդից մռնելն է, ինքը այդ նույնը տնանա էմին ընտանիքը։ Սվրցրեցեք սերը վերնա, իսկական սերը վերնա։ Հատեց սվրցրեցեք հենց յուրան ինքն էլ յուրան ընտանիքում ինի երջանիկ, ինքն էլ տալիպեն ունենա, եթե յուրան իմ հրևանս կյանձասե 2 կիլո պեսուկ տո, վեր մեր տանը 1 գրամ պեսուկ չկա, ես յուրան հիշ տամ, ոնց տամ, առեկը տամ, ասեմ, սե աղնելա, աղնելա սիկտակ, սե սոդա էլ ունիմ, դավայ տամ։ Էդ չի, պեսուկը էդ չի։ Սերն էլ էն չի վերը։ Դուք շատ խիստ դաստիարակիկ, դուք չգիտեմ չում ինչեր անիք, դրա մաչին սեր չկա։ Սերը ուրիշ բան է։ Սերը պիտի ստանաս, որպեսզի կարես տաս։ Ձեզ լավ օր եմ ցանկանում, սիրելի հետևորդներ։